Շրջելով այսօրվա Երևանը, ոչ ոքի մտքով չի անցնի, որ վաղը հոկտեմբերի 9-ին Էրեբունի Երևանի 2803-ամյակն է։ Փողոցներն անշուք են, դատարկ, իսկ մարդիկ իրենց առօրյա կյանքն են ապրում։ Մինչդեռ նախորդ տարիներին ամիսներ էին անհրաժեշտ լինում այդ օրը մեծ շուքով և հավուր պատշաճի նշելու համար, չէ որ միշտ Երևանի օրվա միջոցառումներին մասնակցում էին շատ օտարերկրյա հյուրեր, քույր քաղաքների ներկայացուցիչներ, ինչպես նաև մեր հայրենակիցները։ Տոնը չնշելու մասին հայտարարվել էր դեռ օգոստոսի 18-ին, քաղաքապետ Հայկ Մարությանի որոշմամբ տոնակատարությունները չեղարկվեցին։ Հայտարարվել էր, որ Էրեբունի Երևանի համար նախատեսված ֆինանսական միջոցները կուղվեն 100 տուն Արցախում ծրագրի աջակցմանը, ինչպես նաև Երևանի մշակութային հաստատությունների զարգացման ծրագրերին։ Երեկ էլ հայտնի դարձավ, որ Երևանի ծննդյան 2803-ամյակին ընդառաջ վաղը կազմակերպելու է շաբաթօրյակ։ Հատկանշական է, որ կառավարությունը որոշում է սեպտեմբերի 21-ին կազմակերպել գունագեղ տոնակատարություն, բայց Երևանի օրվա միջոցառումները չեղարկել։